Սումգայիթում հայերը ապրում էին ադրբեջանցիների հետ մեկ քաղաքում եւ ապրում էին տասնամյակներ շարունակ։ Նրանք հարևաններ էին, իրար հետ դպրոց էին գնում, իրար հետ աշխատանք էին գնում, իրար հետ անցկացնում էին ընտանեկան առիթներ։ Թվում է, որ ջերմ հարաբերություններում էին, ամեն ինչ նորմալ էր, համակեցության մեջ էին, բայց անգամ այդ պատրանքի եւ այդ զգացողության պայմաններում մենք տեսնում ենք, որ բավական էր մի փոքր հրահրում ադրբեջանական զանգվածների նկատմամբ, որ նրանք անմիջապես անցնեին ջարդարարական գործողությունների։ Այո, եւ հետաքրքիր է, որ իհարկե կան ականատեսների տարբեր տվյալներ, այդ թվում հայերի պատմածներ, որ իրենց օրինակ առանձին հարևաններ, որոշ նույն ադրբեջանցիներ փորձել են այնպես անել, որ չիմանան իրենց տեղը կամ իրենց տանը թաքցնեն, դրանք առանձին դեպքեր են։ Բայց շատ քիչ։ Այո, եւ քիչ։ Կան դեպքեր, որ այլ ազգիներ, ասենք ռուսներ, ուկրաինացիներ, տարբեր ազգերի ներկայացուցիչներ են այդպիսի գործողություններ արել։ Անգամ կրկնում եմ, ադրբեջանցիների դեպքում կան, բայց ընդհանուր միտումը եղել է այնպիսին, որ հայերին զանգվածաբար ոչնչացնեն եւ այնտեղից դուրս մղեն։